Հունիսի 24-ին լույս աշխարհը եկել երգչուհի Սիրուշոյի և Լևոն Քոչարյանի դուստրը։ Զույգն իրենց դստերն անվանակոչել է Զաբել, ինչպես Սիրուշոն է նշել, անունը ընտրել են երկու տատիկների անունները միքսելով։ Եվ ահա դստեր ծննդից մեկ ամիս չանցած Սիրուշոն Instagram-ի էջում առաջին անգամ հրապարակել է հոլովակ, որտեղ դստեր հետ է։ 06-24-2022 Զաբել, այսպես է մակագրել տեսանյութը վերջինս։ Նշենք, որ զույգն ունի երկու որդի՝ Ռոբերտա և Միքայելա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։